Սիամանթոն հոր խոսքերը հիշեց. Հիչ վատություն միանի, լավությունը ջուրն էլ ձգես, վերջը նա քեզ կգտնի, լավական ճնիր, այս խոսքերս հայր կդառնան լսողին. Միշտ լավություն արա մարդուն, մարդն է մարդու հայելին. Աստծո վրա հույս ունեցիր, բայց ինքդ մի թերանա, Աստծով ծնված ծույլի բախտն էլ անաստեղ մտնում կմնա. Մարդն ու կինը, քարն ու գիրը, թե միշտ իրար չբռնեն, ոչ սերն է սեր, ոչ տունն է տուն, քարերը հովից կթռնեն. Սերն իմացիր, սանդուղք է միշտ, ոտ առ ոտ է սերնելու, մինչև ոտքը չհամփուրես, շրթունքի չես ասնելու. Սերը ոսկե վարագույր է, հոգու սևը կծածկի, երբ պատրվի վարագույրը, կբացվի դուռն անեցքի. Սերն էլ ձեռին թե սուր չունի, իր դեմ միշտ սուր կտեսնի, սիրտ վառելով, ճիտ ծռելով, մարդ մուրազին չի հասնի. Հալալ մարդը մազել դառնա, թրով էլ չի կտրվի, գերան դառնա հարամն անա, մի օր պիտի կոտրվի. Ամեն մարդու պարտն ու գործն է, լավության դեմ լավություն, բայց մարդ մարդու բանն է միայն, չարության դեմ բարություն. Էլ որն ասեմ, հավքը որ հավք է, էլ երկու թև ունի, մեկն արհեստն է, մյուսն ուսումը, էս էլ մտքից մի հանի, ով իմանա, մարդ ենք էլի, միշտ միտքը մարդում պետ կգա, ամենասև արհեստն անգամ, բիլազուկ է միշտ ոսկյա, թե մի արհեստ ունենայի, ալամն ասավ, բերով ոսկի կունենայի, ղալամն ասավ. Շնորհակալ եմ։